42 ամյա տղամարդը 10 օր շարունակ պլանավորել է մորաքրոջ տղայի սպանությունը։ Հոկտեմբերի 8-ին Զորախպյուր գյուղի Անկախության փողոցի տներից մեկում սպանություն է տեղի ունեցել։ Դեպքի օրը ժամը 19:35-ին մայրը հայտնաբերել է որդու դիակը, որի գլուխը եւ ձեռքերը արյան մեջ էին։ Դեպքի վայր շտապած իրավապահները պարզել են, որ տան ննջասենյակում դուժողի գլխի մուրճով մի քանի անգամ հարվածել են, սպանել, հետո հափշտակել պարանոցի ոսկյա շղթան ու դիմել փախուստի։ Ավելի սարսափելի էր վարույթն իրականացնող մարմնի բացահայտումը։ Պարզվեց, որ դուժողին դաժանաբար սպանել տղամարդը եղել է վերջինիս բարեկամը։ Ավելին, քննության ընթացքում ձեռք են բերվել տվյալներ, որոնց համաձայն ենթադրյալ հանցան կատարած անձը 10 օր շարունակ պլանավորել է կատարել հանցավոր մտադրությունը։ Իրական վարույթի նախաքննությամբ պարզվել եւ հիմնավորվել է, որ Զորախպիր համայնքի 42 ամյա բնակիչը, ունենալով նախնական դիտավորություն սպանելու իր մորաքրոջ 31 ամյա որդուն, 2024 թվականի հոկտեմբերի 8-ին ժամ 10:00-ի սահմանին այցելել նրա բնակության հասցե, որտեղ համոզվելով, որ նա տանը միայնակ է, իր հանցավոր նպատակը ավարտին հասցնելու մտադրությամբ նրանից խնդրել է փայտկոտրելու համար կացին, մերժում ստանալով որոշել է գնալ իր բնակության հասցե, այնտեղից վերցնել մուրճը, հետ վերադառնալ եւ դրա գործադրմամբ սպանել վերջինիս։ Գնալով իր բնակության հասցե, այնտեղից վերցրել է մուրճ, որը դրել է պարկի մեջ, ինչպես նաեւ վերցրել է խոհանոցային դանակ, պահելով այն գոտկատեղի հատվածում, այցելել մորաքրոջ որդու բնակարան, որտեղ համոզվելով տանը միայնակ է, առնվազն մուրճի 4 անգամյա գործադրմամբ հարվածներ է հասցրել գլխի հատվածում, պատճառելով նրան կյանքի հետ անհամատեղելի մարմնական վնասվածքներ, որից հետո ապշտակելով նրա պարոնցին արկա ոսկյա շղթան, վաճառել այն Երևան քաղաքում գտնվող ոսկու վաճառախանութներից մեկում, գոյացած 65,000 ՀՀ դրամ գումարը օգտագործել իր սեփական կարիքների համար։ Այս պատմության մեջ սարսափելին այն է, որ գողացած շղթան արժեցել է ընդամենը 65,000 դրամ։ Ստացված եկամուտից տղամարդը հարդարել է վարսերը, գնել սպորտային կոշիկներ ու կուլպաներ։ Ստացվում է, որ մորաքրոջ որդու կյանքը հանցան կատարած անձը հենց այդքան է գնահատել։ Իրական վարույթի նախաքննության ընթացքում իջնորություն է ներկայացվել Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի առաջացյալ ընդհանուր իրավասության դատարան, Ձորախպիր համայնքի 42 ամյա բնակչի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու համար, որը դատարանի կողմից կայացված որոշման բավարարվել է, և վերջինիս նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել 2 ամի ժամկետով կալանավորումը։ Իրական վարույթի նախաքննության ընթացքում հայտնաբերվել եւ արգրավել է նշված ոսկյա շղթան, ինչպես նաեւ հանցագործության գործիքներ հանդիսացող մուրճը, դանակը, նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում դատաբժշկական դիակի, դատագենետիկական։ Հանցագործության գործիք հանդիսացող մուրճը հայտնաբերվել է տան նկուղում։ Իրավապահների հաղորդմամբ նախկինում կողմերի միջև անհաշտ հարաբերություններ չեն եղել։ Համենայն դեպս նման տվյալներ վարույթն իրականացնող մարմինը ձեռք չի բերել։ Նախաքննությունը սույն վարույթով շարունակվում է։